Այսօր ամեն ինչ պարզ է, այս իշխանությունների հետ կապված, այսինքն այս իշխանությունները նույնիսկ սոց հարցումները միջազգային և արևմտյան ցույց են տալիս, որ իրենք շատ քիչ աջակցություն ունեն, այսինքն վերջի հարցումները մոտ 7%, կարծում եմ ամիս առ ամիս այդ տոկոսները կարող են նվազել, հա։ Հարցը այն է, որ հասարակության մեջ շատ անտարբերություն կա։ Այս է հիմնական այս իշխանությունների աճակիցը, այդ անտարբերությունը և ապաթիան։ Բնականաբար այն ճգնաժամը, որը այսօր կա, որը այսօր ձևավորվել է մեր երկրում, այդ ճգնաժամի պատասխանատուն էլ է իշխանությունը, շարժիչ էլ է իշխանությունը, դերական գործընթացների և նաև բացասական գործընթացների։ Իմ խորին համոզմամբ այսօր հանրությունը արդեն չի ֆիքսվում անձերի վրա, այսինքն այնպես չէ, որ մարդիկ սպասում են ինչ-որ փրկիչների կամ ֆիքսվում են նախկինի նման անձի ով լինելու և այլն և այլն։ Այսինքն այսօր ստեղ արդեն խնդիրը գնում է նրա մասին, որ հստակ ով կարող է հստակ լուծումներ առաջարկել, ով կարող է հստակ այս ճգնաժամից դուրս գալու տեսլական ներկայացնել, որը համոզիչ կլինի հանրության համար։ Ես վստահ եմ, որ այդ նախկին, ներկա, ապագա, այդ բան էլ չի աշխատում։ Չկա այստեղ անձնավորված գործընթաց, չի կարող այլևս լինել, որտեղ մեկ անգամ արդեն 2018 թվականին անձնավորված բերեցին փրկչի։ Եվ այդ փրկիչը մենք տեսանք ինչ արեց։ Մեծ հաշվով խոսքը գնում է նրա մասին, որ ոչ թե անձնավորված գործընթացն է հաղթելու կամ հաջողություն ունենալու, այլ ես համոզված եմ, որ հստակ կոնցեպտային գործընթաց է։ Այն տեսլականը և հստակ առաջարկը և լուծումները, որոնք հանրությանը կներկայացվեն։ Ես կարծում եմ այս շարժումի տեսանկյունից էլ, բոլորը սպասում են հստակ կոնցեպտներ։ Այսինքն Նիկոլ Փաշինյան հեռացի, հետո կտեսնենք ինչ կանենք, այդ կոնցեպտը չի աշխատելու, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ հնարավոր չի, որ ժողովուրդը 2018 թվականի սցենարով նույնպես իշխանապողություն անի, որովհետև այդ սցենարը բերված է այս իշխանությունների և իրենց գործընկերների կողմից, և այդ սցենարը արդեն 2018 թվականին տեղի ունեցել։ Ես համոզված եմ, որ մեզ իսկապես պետք է ազգային միասնություն հենց այդ կոնցեպտի, այդ տեսլականի հիման վրա, որը որ մեզ թույլ կտա հստակ հասկանալու հետևյալ հարցերը։ Լավ, իշխանությունը փոխվեց, դելեմիտացիա, դեմարկացիայի գործընթացը ո՞նց է արվելու։ Լավ, իշխանությունը փոխվեց, Արցախը մենք կարող ենք վերադարձնել, թե Արցախի էջը մեր համար փակված է։ Սա այն հարցերն են, որոնք հանրային քննարկման պետք է դրվեն, և առհասարակ այն հարցերն են, որոնք հստակ պատասխաններ են պահանջում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի հետ ամեն ինչ պարզ է, Նիկոլ Փաշինյանի հետ կապված հարցը իմ կարծիքով չի քննարկվում այն առումով, որ Նիկոլ Փաշինյանը ինչ հնարավոր արդեն ձախողել է, իմ խորին համոզմամբ։ Բայց և դա ևս մեր կանգամասն փաստում են բոլոր սոց հարցումները և դերևս շատ կփաստեն։ Բայց այն, որ մեզ անհրաժեշտ են լուծումներ, դա էլ է փաստ։ Այսինքն այս առումով կասկած չկա, որ միայն իշխանապողությամբ և նոր դեմքերի փոփոխությամբ, բայց նույն քաղաքական կուրսով հնարավոր չի երկիրը դուրս բերել այս իրավիճակից։ Սա իմ համոզմունքն է, և կարծում եմ, որ իհարկե դերևս մենք կտեսնենք, կարծես թե նման առաջարկ պատրաստվում են անել, և այդ առաջարկը կարող է արվել, այդ տեսլականը կարող է արվել, այդ լուծումները կարող են հանրությանը ներկայացվել այս շարժման կողմից, և առհասարակ քաղաքական գործիչների և բոլոր տարբեր ուժերի կողմից։ Այս առումով մենք սպասենք, կտեսնենք, շատ առաջ չգնանք, շատ չգիտեմ այն բանով գործենք, որ ավելի շատ չվնասենք այս ամենին, չվնասենք, որովհետև որքան էլ մենք վնասում ենք ընդդիմադիր գործընթացներին կամ նմանատիպ գործընթացներին, բնականաբար ջուր ենք լցնում այս իշխանությունների ջրաղացին։ Սա այսպես։ Խնդրեմ, անցնենք հարցերին։